Տիկին Փոստանջյան, ազգային ժողովում շարունակվում են 4 գումարած 4 գումարած 4 ձևաչափով ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ քննարկումները։ Նախորդ անգամ ըստեղության ժառանգությունը չներկայացավ եւ արդեն իսկ նշել է, թե ինչու չի ներկայացել։ Այնուամենայնիվ, դուք պատրաստվում եք առանձին ձեր առաջարկությունների փաթեթը ներկայացնել պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովին, որտեղ այստեղ առանձին падգամավորներ էլ կարծեք թե ներկայացնում են, թե ի սկզբանե ցանկացած ձևաչափով քննարկումներ ենք մերժ։ Գիտեք, քննարկման ինձ թվում է կարիքն է նույնիսկ չկա, անհրաժեշտությունը չկա, որովհետև ձևակերպված է արդեն իսկ ամբողջ հանրության պահանջը, դրանք ձևակերպված, առաջարկված են եւ նույնիսկ քննարկված են արդեն շուրջ 10 տարի է այդ ամենը քննարկվում է, նոր բանաձևի հորինման կամ քննարկման խնդիր չկա, 2-ին գումարած 2 հավասարը 4, հիմա իրենք պնդում են, որ 2-ին գումարած 2 հավասարը 5, մենք ասում ենք ոչ, այդպես չէ, եւ առաջարկները ձևակերպված ներկայացված են, հետեւաբար եւս մեկ անգամ պատտվել այդ ամենի մեջ կարիքը չկա։ Դուք այդ օրվա քննարկումներից վստահ եմ հետևել եք, չտեսաք արդյոք պատրաստակամություն իշխանությունը փորձում է արդյոք որևէ կեր մասնակից դառնալ այդ քննարկումների, ինչ ասեմ, ընդառաջ գնալ, բայց գոնե ընդդիմադիրների, այսպես ասած, առաջարկով որոշակի փոփոխություններ կատարել, կարծեք թե մի քանի հարցերի շուրջ կոմպրոմիսային լուծումներ են տրվում։ Գիտեք, հիմնական հարցերի շուրջ այս ապօրինի իշխանությունները հրեշտակի դեմքով մեզ ուզում են ապացուցել, որ 2-ին գումարած 2 հավասարը 5 կարևոր հարցերի շուրջ, հետևաբար իհարկե չկա նրանց կողմից որևիցե ցանկություն ընդունել, որ այդ պարզ ճշմարտությունը, որ այո, 2-ին գումարած 2 հավասարը 4, այլ ոչ թե 5։ Դուք իրավիճակի փոփոխության ինչ ելքեր եք առաջարկում, եթե ըստեյության մերժվում է իշխանության հետ ցանկացած բանակցություն, արտահերտ ընտրություններ կարծեք թե օրակարգում չեն նշмарվում, ինչպես պիտի պայքարել, որ արդյուն գրանցի։ Աշխարում եղել են անհնազանդության օրինակներ, որոնք բերել են բարեփոխումների, հետևաբար ես կարծում եմ այդ տեսքով մենք պետք է հանդես գանք, դա պետք է կրի massայական բնույթ, եւ իշխանությունը այդ ժամանակ կարող է նահանջել եւ գնալ սիճումների։ Երկրորդ տարբերակը դա այն է, որ միջազգային հանրությունը այս անգամ գործընկեր ճանաչի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այլ ոչ թե ապօրինի իշխանություններին, եւ իհարկե մեր ժողովրդի կազմակերպված բողոքի ձայնն է, որը պետք է դրսևորվի ուշ թե շուտ, վաղ թե հերու ապագայում կամ մոտ ապագայում, միևնույն է, դա պետք է դրսևորվի։ Եվ ընտրական օրենսգրքին վերադառնալով, կարելի է արդյոք նույնիսկ այս 5 պահանջները, եթե իշխանությունը կատարի ըստեյության, ինչ եք կարծում մենք ունենանք արդյոք այնպիսի ընտրական օրենսգիրք, որը հնարավորություն չի տա ընտրատեղամասում, թե ընտրատեղամասից դուրս խախտումներ իրականացնել, թե ցանկացած դեպքում այնուամենայնիվ շատ հարցեր լուծվում են մինչև ընտրատեղամասը։ Սրանք գործիքներ են, իհարկե եթե չլինի կանք, բացարձակ, եթե գործում է միանշանակ ավտորիտար ռեժիմ, որը նաև վերափոխվելու է տոտալիտար ռեժիմի, ամբողջատիրական ռեժիմի, ապա որևիցե ընտրության մասին խոսք չի կարող լինել։ Մենք խոսում ենք ընտրությունների մասին, եթե ցանկություն չկա ընտրություններ անցկացնելու, ապա ինչ ձևաչափով էլ ուզում ես գործել, միևնույն է, հնարավոր չի հասնել դրան։ Իսկ միջազգային պարտավորությունները, գոնե այն կառույցները, որոնք այս անգամ բավականին կոշտ գնահատական տվեցին, հնարավոր է կարողանան ինչ-որ առումով զսպաշապիկ լինել Հայաստանի Հանրապետության։ Ամենայն դեպս մենք իրենցից ակնկալում ենք, որ իրենք արդար լինեն, եւ ես նորից եմ շեշտում, դառնան ոչ թե ապօրինի իշխանությունների գործընկերը, այլ լինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գործընկերը։ Այնուամենայնիվ, այս 5 պահանջներից ընդդիմության ներկայացրածը ձեզ որն է, որ իշխանության համար խիստ սկզբունքային է, արդյոք ընտրացուցակների հրապարակման այլ ընտրանք։ Բոլորն էլ կարևոր են, եթե մենք տեսնում ենք իրենց պատասխանները, ապա հասկանում ենք, որ իրենք բոլորից այս 5 կարևոր պահանջներից մահացու իրենց համար վտանգ է ներկայացնում, իրենք այս 5 բոլոր պահանջներն էլ վախենում են ընդունել, ամրագրել։